Նախարգանքի տուրք Արցախի ազատության համար իրենց կյանքը զոհաբերած ուսանողների հուշակոթողին, որից հետո Մայրբուհի մեծ դահլիճում կայացավ հանդիպումը պրոֆեսոր ադասախոսական ու ուսանողական ազնագազմի հետ։ Շարժում 88 կուսակցության ներկայացուցիչները ծանոթացնելով նախընտրական ծրագրի համառոտ դրույթներին, անդրադարձան իշխանությունների կողմից որդե գրած քաղաքականությանն ու այդ շրջանակում իրենց կողմից նախատեսված բարեփոխումներին։ Շարժում 88 կուսակցության նախընտրական ծրագրում մեծ տեղ է հատկացված գյուղատնտեսության զարգացմանն ու վերաբնակեցմանը։ Պետությանը պատկանող գյուղատնտեսական նշանակության հողերի անհատույց սեփականը շնորհում, իսկ Արցախից դուրս ապրող Արցախյան պատերազմի մասնակիցներին եւ փախստականներին որպես փոխհատուցում, սա շարժում 88-ի նախընտրական ծրագրի դրույթներից մեկն է։ Հանդիպման ընթացքում խոսեցին նաեւ ուսանողների մտահոգող խնդիրներից։ Ծրագրերի իրականացումը պայմանավորված է ազգային ժողովում շարժում 88 կուսակցության անդամների լիարժեք մասնակցությամբ։ Կուսակցության ներկայացուցիչները կոչ են արել ակտիվ մասնակցել ընտրություններին եւ քվեարկել նրանց օգտին, ում հետ տեսնում են Արցախի ապագան։ Գենադի Երեմյան, Արտավազդ Գրիգորյան, օր